Թանգարանում կարծում եմ այս պատերազմի երկրորդ երրորդ օրերից սկսած միջազգային խաղացողների եւ ընդհանրապես միջազգային մամուլի եւ հանրության շրջանում որոշակի ընկալման փոփոխություն տեղի ունեցավ Ղարաբաղյան հակամարտության վերաբերյալ, մեզ համար ձեռնտու փոփոխություն, ըստ էության աշխարհը ընդունեց այն փաստը, որ Թուրքիան ներգրավված է հակամարտության մեջ, ներգրավված է պատերազմի մեջ, ընդհուպ ֆիզիկապես եւ որ նաեւ տերորիստներ են օգտագործվում հայության դեմ։ Դիվանագիտական առումով սա բնականաբար դրական է մեզ համար եւ մեծ հնարավորությունների տեղ է բացում, բայց ուզում եմ շեշտել, որ հիմա անկախ դիվանագիտական հաջողություններից ամենակարևորը ռազմական կաճակատում եւ թիկունքում պինդ կանգնելն է, որովհետեւ մեր դիվանագիտությունը կարող է հաջողել միայն այն դեպքում, եթե մենք որպես ժողովուրդ եւ մեր զինված ուժերը պինդ կանգնեն։ Պարոն Մարությանը պահանջում է, որ առանձին հանդիպում լինի փակ հանդիպում վարչապետի հետ, որպեսզի ավելի ինֆորմացված լինեն պատգամավորները։ Դուք ավելի շատ բան գիտեք, քան ընդդիմությունը, որ պետք է ինչ-որ հանդիպում լինի, եւ Մարությանը նման հանդիպման անհրաժեշտություն է տեսնի մասը։ Չհասկացա ձեր հարցը։ Ընդդիմադիր պատգամավորը պահանջում է, որպեսզի հանդիպում լինի փակ վարչապետի հետ, որի խորհրդարանի անդամությունից հետո նման հանդիպման անհրաժեշտություն այսօր կա, եւ ինչ կա տեղեկատվություն, որը տեղեկատվություն, որը արժեքավոր է եւ դեռ հրապարակային չէ։ Ես չգիտեմ ինչ գիտի կամ չգիտի պարոն Մարությանը, ես դեմ չեմ այդպիսի հանդիպմանը, ես կարծում եմ ազգային ժողովի նախագահը քննարկեն իր։ Պարոն Ռուբինյան, երեք ՆԱՏՕ-ի գլխավոր քարտուղարը հանդիպեց Թուրքիայի արտգործ նախարարի եւ նախագահի հետ, մենք ինչ ենք ակնկալում այս հանդիպումից եւ երկու տեղ հնչած հայտարարությունները ինչպես կմեկնաբանեք, ավելին նաեւ որ այսօր Թուրքիայի արտգործ նախարարն է մեկնում Ադրբեջան, դա որևէ կերպ կարող է անդրադարձ ունենալ տեղի ունեցող իրադարձությունների վրա։ Թուրքիայի ցանկացած հայտարարություն վերջին շրջանի այդ հայտարարությունների վերաբերյալ ըստ էության նոր ասելիք չկա։ Թուրքիան անցել է բոլոր կարմիր գծերը, իրեն պահում է տերորիստ պետության պես եւ ըստ էության վերածվել է տերորիստ պետության։ Ինչ վերաբերում է մյուս միջազգային գործընկերներին, մենք բոլորից ակնկալում ենք շատ կոշտ հանդիմանում եւ կոշտ քննադատություն Թուրքիայի եւ Ադրբեջանի այս հակաօրինական, հակահումանիստական եւ ագրեսիվ գործողությունների։ Մնացած առումներով կտեսնենք։ Այսինքն դուների ավելի այսպես կոշտ արձագանքներ, ավելի հաստիական, ավելի չգիտեմ։ Իհարկե ակնկալում ենք, կրկնում եմ, կան դրական միտումներ ընդհանուր առմամբ աշխարհում եւ մեր գործընկեր պետություններում հայտարարությունների մակարդակով, ընդ որում եւ հրապարակային եւ ոչ հրապարակային, բայց ամեն ինչ կախված է մեր որպես ժողովրդի կամքից։ Պարոն Ռուբինյան, բացի հայտարարություններից, միջազգային համայնությունը, մեր գործընկերները ինչ գործունք հայտարար պետք է իրականացնեն։ Դաշնակից պետության մասին նաև։ Խոսելով դաշնակից պետությունների մասին, ես վստահ եմ, որ Յակը Միսկի խմբի համանախագահները եւ բնականաբար առաջին հերթին Ռուսաստանը կկատարի իր կարևոր դերը այս տարածաշրջանում խաղաղությունն ապահովել։ Պարոն Ռուբինյան, Ռուսաստանի արտգործ նախարարն է հայտարարել, որ պատրաստ են կազմակերպել Հայաստանի եւ Ադրբեջանի արտգործ նախարարների հանդիպումը Յակը Միսկի խմբի մասնակցությամբ։ Դուք տեղեկություններ ունեք առաջիկայի մոտ ապագայի մասին, որ նման հանդիպում նախատեսվում է պաշտոնական Երևանում։ Այդպիսի տեղեկություն ես չունեմ։ Կրակը դադարեցնելու միջազգային համայնության կողմերը, որոնք այս 10 օրերին բազմաթիվ են եղել, ինչ պիտի լինի, որ իրականություն դառնա։ Եթե հիշում եք առաջին կոչը, այսինքն առաջին համատեղ կոչը համանախագահ երկրների նախագահների եղավ մի քանի օր առաջ, որից հետո Հայաստանի արտգործ նախարարությունը ըստ էության դրական արձագանք էր դրան, բայց ինչ լսեցինք ի պատասխան դրա թուրքա-ադրբեջանա տերորիստական կողմից շարունակություն ագրեսիվ հայտարարությունների եւ ըստ էության հրաժարում հաղորդում հաստատելուց,
Այս անգամ արդեն 3 հնչել է համանախագահների, համանախագահ երկրների արկոս նախարարների կոչը ավելի խիստ եւ կարծում եմ մենք պիտի սպասենք ադրբեջանական կողմի արձագանքին։ Այսօրվա հարաբերական այդ կարծես թե անդոր վիճակ էսպես էլ անդոր ասեմ, կապ ունի այդ հայտարարությունները, ի՞նչ է կապ։ Ես կարծում եմ դեռ շատ վաղ է գնահատական տալ այսօրվա վիճակին, անդոր է թե ոչ, որովհետև անդոր չի, թե հարաբերական պատերազմ է եւ թեժ է եւ այո, այս պահին հարաբերականորեն կայուն է, բայց պետք է հասկանանք, որ սա պատերազմ է, սա հայրենական թեժ պատերազմ է, որում մենք պիտի կանգնենք մինչև վերջ։ Պարոն Ռուբենյան, Փաշինյանը ասեն, կարծեմ 4-րդ հերախոսացումն է ունենում Վլադիմիր Պուտինի հետ։ Մենք ինչ ենք ակնկալում Իսպանիայի Ռուսաստանից եւ կամ ինքան որ Ռուսաստանը պետք է անի ունի պարտավորություն այս դեպքում անել։ Ես արդեն ասացի, մենք վստահ ենք, որ մեր բարեկամները եւ առաջնորդներ Ռուսաստանը իրենց դերը կարյունացնող դերը այս տարածաշրջանում կկատարեն։ Պարոն Ռուբենյան, մի վերջին հարց, դուք մի քանի օր առաջ, մի օր, մի քանի օր առաջ դուք Ազատությանը եւ Հանրային Հարստանգերությանը տված հարցազրույցում ասացիք, որ հապկից ակնկալություն եք եւ այս պահին մեր ներուժների բավարարում է մեզ ռազմաճակատում, խնդրում եմ ասել, արդեն մի քանի օր է անցել ձեր այդ հարցազրույցից հետո, մենք շարունակում ենք ապավինել մեր ներուժին, բայց ակնհայտորեն ակնկալում ենք նաև հատկապես ռուս դաշնակցի միջամտությունը, այդ միջամտությունը ինչ ձևով պիտի դրսևորվի, մի քիչ ավելի առարկայական կարող ենք։ Ես մի քանի օր առաջ չեմ ասել, որ մենք հապկից ակնկալիք չունենք, ես ի պատասխանան հարցին արդյոք դիմելու ենք հապկին, ասել եմ այս պահին այդպիսի անհրաժեշտություն չկա եւ եթե որևիցե գործողություն իրականացնելու կարիք լինի, մենք այդ գործողությունները եւ միջոցառումները կիրականացնենք։ Պատասխանս այդ առումով նույնն է։ Ես նաեւ շարունակում եմ պնդել, որ մեր շահերի, մեր գոյության, մեր ժողովրդի գոյության համար մեկ երաշխավորը եղել է կա ու շարունակելու է մնալ մեր կամքը, մեր բանակը։